pizza şineci, lahmacun şineci, kruvasan armavov, yev tainov kuki, yev kek mı? Եվ ավելին արգա այդտեղը, եւ գիտենք, որ ավելին գա։ Նախ գուզեի կինալ գիրագի օրերը ինչպես կսկսաս, ժամ 2:04-ի միջև, ինչ միտք եք անցնի, հայդակրին որ մենք մաս երեգե դեվիս, ինչ ավելի գուզես, որտեվ կարևոր անձնավորություն մնես, որպեսզի ամեր ապրիլ 24-ն ար Չեխովը օկտագար եղած ես, այդ ուղությամ գուզես խոսք մնել։ Խոլորը արի կնահադանք, որ մեծ կողնակություն ստանանք, Çeri aşkadanka, volunteer aşkadanka, kınahadelu hamar, mer çankı uzenk anel. Որպեսի մենք ալ մեր կարքին փանալ ուրախալլակ։ Ինչ բեր հայդակրի որ մեկ մասն է որ ցեզի գգաբե հայդակրին։ Փոլորը։ Փոլորը։ Ինչ որ գհաղորդեք փոլորը հայերեն։ Փոլորը ակլերեննալ հայերեննալ ամեննալ։ Կնահադանքի արժանի կորցունեություն մնե կնահադանքի արժանի։ Իրական volunteer sektor gashkadik. Adiga petke knadil kitna zhovovtun. Ya. Yeah.